Շարունակում ենք դասը։ Դավիթ, ինչպես է կոչվում մեր երկիրը։ Մեր երկիրը կոչվում է Հայք։ Իսկ ինչպես էր կոչվում առաջ։ Իսկ առաջ կոչվում էր Հայաստան։ Լավ, իսկ որ թվականից փոխվեց անվանումը։ Ասեմ, կարելի է ես։ Ասա, նունը։ 2034 թվականից, հայրենական պատերազմում հաղթանակելուց և երկիրը զավթիչներից ազատագրելուց հետո։ Մեր երկիրը, ինչպես դարեր առաջ, նորից կոչվեց Հայք։ Այս ժամանակ… Լավ, նստիր։ Դավիթ, թվիր Հայքի խոշոր քաղաքների անունները։ Մայրաքաղաք Երևանը։ Մեր քաղաք Կարինը նախկին Էրզրումը։ Հետո Մուշը։ Գյումրին, Երզանկան, Վանը, Տիգրանակերտը։ Դե, Տիգրանակերտն այնքան էլ մեծ քաղաք չէ։ Ավելի շուտ նորակառույց է, չնայած 2000 տարուց էլ առաջ է հիմնադրվել։ Բայց բազմաթիվ թշնամիները շատ անգամներ են ավերել Տիգրանակերտը։ Շատ է տուժել վերջին պատերազմում և հիմա վերջապես վերականգնվում է։ Արձակուրդները սկսվեցին։ Ահա, բաղվանից։ Ալո, բարև։ Հա, մի ռոպե։ Հա, ով է լինելու։ Էլով։ Տիգրանակերտ։ Համոզայն եմ, 5 ռոպեից։ Չլինի 10 ռոպեից, մայրիկիս պիտի համոզեմ։ Հետ ինչ էիք պայմանավորվում։ Հեջ, որոշել ենք։ Որոշել եք։ Դե, ուզում ենք։ Էտ ովքեր եք դուք։ Հայքը նունեն ու ես։ Եվ ինչ եք որոշել։ Հասկանում ես, ուզում ենք արձակուրդին գնալ Տիգրանակերտ, ենտակից էլ գնացքով մինչև Վանա լիճ, իսկ եթե հասցնենք, ենտակից էլ Երևան, Շուշի, Նախիջևան։ Էդ երեքով։ Հայլի։ Երեք երեխա առանց մեծերի։ Մենք արդեն 12 տարեկան ենք։ Ոչ մի դեպքում, երբեք։ Բայց մենք ոչ մի դեպքում։ Ինչ կլինի որ, մամ, ես էլ չգնամ հետները։ Չգիտեմ, հորը թարցրիք, թող ինքը որոշի։ Լսում եմ։ Գալիս եմ, արամնել է գալիս, վրա։ Հայրս ասաց ժամանակն է սովորենք ավելի ինքնուրույն ամրել, հետո էլ ասաց, որ եթե արամ ուզում է պատմաբան դառնալ, ոչ չլինի, գիտելիքները ստուգի։ Շախմատի օլիմպիական չեմպիոն ազգային հավաքականի դիմավորողներին խնդրում ենք մոտենալ համար 5 գնացքին։ Մենք չգարի, լավ էլի։ Thank you.
Իդեպ ձեզնից ով գիտի, ինչ է նշանակում Նաիրի բառը։ Կինոթատրոն։ Կինոթատրոն։ 3500 տարի առաջ այդպես էր կոչվում մեր երկիրը։ 3500 տարի։ Իսկ դրանից առաջ այստեղ ապրել են մեր նախնիները, որոնց Կուրիներ էին անվանում։ Նրանց երկիրը կոչվում էր Միթանի։ Եփրատ գետն է կամ Արածանի։ Թուրքերը Մուրադ էին ասում։ Այստեղ ինչ որտեղից Իմուկո նախապապը կարողացել է դուրս բրցնել թուրքերի ձեռքից, կամուրջից թռել է գետի մեջ ու փրկվել գնդակահարությունից։ Գնդակահարությունից հանցագործ է՞ր։ Հայր։ Իսկ եթե չհասցներ փախչել, դե ես ու դու չէինք լինի։ Ուրեմն էստեղ էին ապրում Խուրիները։ Էստեղ էին ապրում։ Սա Միթանի պետությունն էր, հզոր պետություն էր։ Գիտեք, չէ՞, հին Եգիպտոսի բուրգերի երկրի մասին։ Բավանց, ենտեղ Սվինքս կա, քարե առյուծ մարդու գլխով։ Հա, ուրեմն Եգիպտոսի թագավորները Փարավոն էին կոչվում։ Գիտեմ, Փարավոններն են բաներն են, ինչից մումիա են սարքում։ Բայց ինչի՞ հիշեցիր Փարավոնների մասին։ Հա, ուզում էի ասել, որ Փարավոններից մեկի Էխնատոնի սիրելի կինը գեղեցկուհի Նեֆերտիտին էր։ Հենց այդպես էր անունը, Նեֆերտիտի։ Հենց այդպես էր, Նեֆերտիտի։ Հա, ուրեմն Նեֆերտիտին ծնունդով Միթանիից էր։ Չլինի հայեր։ 3500 տարվա ընթացքում ժողովուրդները շատ են փոխվել, ձուլվել են իրար, այնպես որ չի կարելի ասել, թե հայեր։ Բայց հետաքրքիրն այն է, որ Նեֆերտիտիի հետ Եգիպտոս էր գնացել նրա հայրը։ Նա զորավար էր ու հասցրել էր Փարավոն էլ դառնալ։ Եվ գիտեք ինչ էր անունը։ Այ, այ, հայ, հայ։ Եգիպտերենում հտար չկար, դրա համար էլ հաստատ չգիտենք, թե ինչպես էր հնչում նրա անունը։ Գուցե եւ հայ։ Մեր երկրի սահմանն է Հունաստանի հետ։ Հիմնադրելը Տիգրան Մեծը։ Տիգրան արքա։ Հենց ինքը։ Բարև ձեզ։ Ո՞վ է բարի։ Որտեղացի եք։ Մենք Կարինից ենք։ Հա, Էրզրումցի եք։ Ես ուր եք ճամփա ընկել։ Որոշել ենք երկիրը տեսնել։ Սա է։ Տեսնում եք, սա դեռ ամրոցի պատի մի մասն է։ Տեղ-տեղ պատն ենքան հաստ է եղել, որ մեջ է ձյանոցներ են սարքել։ Այ, էստեղ պահակային աշտարակ է եղել։ Այս դարպասներից էլ ճամփորդները քաղաք են մտել։ Այստեղ նրանք բարձր 3-5 հարկանի շենքերից զարմացած անգ էին առնում։ Ունևոր քաղաքացիների տները զարդարված էին
վարպետորեն արված փորագրություններով։ Իսկ որոշ տներ աչքի էին ընկնում հրաշալի որնանկարչությամբ։ Աբշահար ճանապարհորդն անցնում էր սալարկված փողոցներով, կանգ առնում մարմարե շատրվանների մոտ։ Ուրեմն ջրբուղել է եղել։ Իհարկե, ջուրը մատակարարվում էր լեռնային աղբյուրներից։ Այսպիսի քարե խողովակներով։ Քաղաքում տաճարներ էլ կային, որտեղ երկրպագում էին մեր հին աստվածներին, Վահագնին, Աստղիկին, Անահիտին։ Այստեղ տաճարների մեջ տեղադրված էին նրանց բրոնզե ու ոսկե արձանները։ Տեսնում եք, տիպիկ հռոմեական է։ Վճասկացա, ինչու հռոմեական։ Մի զարմանա, այստեղ ժամանակին ճակատամարտ է եղել Տիգրան Մեծի բանակի ու հռոմեացիների միջև։ Այն ժամանակներում հին Հռոմը աշխարհի ամենահզոր պետություններից մեկն էր։ Նրա հակառակորդներից մեկը պոնտական թագավորությունն էր։ Հռոմեական զորավար Լուկուլոսը ճակատամարտում ջախջախեց պոնտական թագավորության տիրակալին, Միհրդատին։ Նա էլ փախավ հայր, մեր Տիգրանից պաշտպանություն խնդրելու, և Տիգրանը իր հյուրին չհանձնեց հռոմեացիներին։ Լուկուլոսը իր վիթխարի բանակով հարձակվեց հայոց աշխարհին։ Նրանք պաշարեցին ու գրավեցին Տիգրանակերտը, օգտվելով Տիգրանի բացակայությունից։ Եվ չքնաղ քաղաքը ավերվեց։ Ու չնայած Տիգրանին հետո հաջողվեց պարտության մատնել հռոմեական բանակին, բայց Տիգրանակերտն այլևս չվերականգնվեց։ Հա, տեսակ, վերեժ լուծեց կապատիսամ։ Լսիր, Արամ, ինչ էր մեր նախապապի անունը։ Մարտիրոս Բրուտյան։ Ո՞նց է Բրուտյան, մենք Նալբանդյան չենք։ Դե ինքը մեր նախատատի հայրն էր, իսկ նրա աղջիկ նամուսնացել էր մեր նախա պապի Արտաշես Նալբանդյանի հետ։ Իդեպ, Արտաշես անունը գրում էր մեր մյուս հզոր թագավորը, Տիգրան Մեծի պապը։ Կպատմես։ Չէ, քնում ենք, առավոտյան պիտի առաջ շարժվենք, մի ուրիշ անգամ կպատմեմ։ Բայց ապրի մեր Տիգրանը, հյուրին չի մատնել թշնամիներին։ Քելելա քելեր տանք մարերգի Երթանք անձոր կաղինք մատղաշխարձի, կաղինք անինք մազի դեղուճար, կելելաո, կելերթանք մարերգի Հոնարոսներ կտուց կծիկը երկիր։